Դահլիճը դեռ կիսադատարկ է, բայց 96-ամյա Պետրոս Պետրոսյանն արդեն նստած է իր տեղում։ Կես տարից ավելի աշխատել է ազգային անվտանգության ծառայությունում, զբաղեցրել է տարբեր պաշտոններ, սակայն ավելի շատ այլ երկրներում անցկացրած տարիներն է հիշում, հետախույզ էր։ Վտանգավորներ շատ է եղել եւ բացի դրանից, թե ինչ եք պատկերացնում, ես 50 տարուց ավելի ծառայել եմ այստեղ։ Իսկ արդասամանում տասնյակ տարիներ եմ եղել։ Ինձ ասում են ռազմվեճիկ չիտերող կանտինենտը 4 աշխարհամասերում գործել եմ։ ԱԱՑ մարտիկները պետք է միշտ իրենց տեղում լինեն, պաշտպանեն հայրենիքը, իր դիտարկումն է անում վետերանը, մինչև օրս էլ հետևում է երիտասարդ գործընկերների աշխատանքին, գոհ է։ ԱԱՑ-ը նշում են ծառայողի օրը, հանդիսավոր նիստին ներկա են ուժային բոլոր կառույցների ղեկավարները, վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ ԱԱՑ-ի գործառույթներն առնչվում են Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացու եւ նրա անվտանգության շահերին, նշում է վարչապետը եւ հավելում. երկրի ներքին ու արտաքին անվտանգությունը առաջնահերթ է ամեն ինչից։ Նախորդ 1.5 տարվա ընթացքում ԱԱՑ-ն կատարել է իր արժեք դրված խնդիրը, փաստում է Փաշինյանը։ Այսօր ամենավերջին տվյալներով Հայաստանի Հանրապետությունը տեղ է զբաղեցրել աշխարհի անվտանգ երկրների ցանկում։ Եվ պատկերացնում եք, հակամարտություն ունեցող 4 սահմանից 2-ը, 2 փակ սահման ունեցող երկիրը հանկարծ հայտնվում է աշխարհի անվտանգ երկրների շարքում։ Անթերի աշխատող մարմին չկա ոչ Հայաստանում, ոչ ամբողջ աշխարհում, ասում է Փաշինյանը, եւ մեր երկրում պետական ինստիտուտների աշխատանքի որակի բարձրացումն առաջնահերթություն է։ Նիկոլ Փաշինյանն անդրադարձավ նաեւ այն հարցին, թե որպես վարչապետ վստահում է ԱԱՑ-ին։ Տարբեր ժամանակներում իրավապահ համակարգը, այդ թվում ազգային անվտանգության ծառայությունը, աշխատում է տարբեր պայմաններում, տարբեր միջավայրում։ Բայց ուզում եմ ասել, որ նույնիսկ այն ժամանակներում ազգային անվտանգության ծառայությունը երկիր գործունեության հասկանալի ներկություններով երբեք չի անցել այն կարմիր գծերը, եւ ես նաեւ այո այդ պատճառով, այո նաեւ այսօր, որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, վստահում եմ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությանը, որովհետեւ դա նաեւ իմ պատկերացումն է, որ ազգային անվտանգության ծառայությունը եւ չպիտի լինի որևէ իշխանության գործունեության համատեքստում տեղավորվող ծառայություն։ ԱԱՑ-ի տնօրենի պաշտոնակատարն էլ նշում է, անցնող տարում արտաքին վտանգների թիվը չի պակասել, բոլորն էլ չեզոքացվել են, սկսած հակերային գրողներից մինչև թշնամու կողմից հավաքագրման փորձ։ Էդուարդ Մարտիրոսյանը նաև ամփոփում է կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտում իրենց աշխատանքները։ Այս պայքարությամբ հարուցել է ավելի քան 20 քրեական գործ, որոնցից 38-ը կոռուպցիոն բնույթի, 30-ը տնտեսական, 16-ը թողնամիջոցների անդունի շրջանառության եւ հասարակության, 38-ը այլ բնույթի հանցավոր առարկայի վերաբերյալ։ Նշված քրեական գործերով որպես մեգակրեալ է ներգրաված շուրջ 70 բաց, որոնցից 3 տասնյակը տարբեր պետական պաշտոններից վարձավորված են։ Վարչապետի խոսքով առաջիկա տարիներին հավասարակշռված քայլերով այնպիսի բարեփոխումներ պետք է իրականացվեն ԱԱՑ-ում, որ նրա գործունեությունը էլ ավելի արդյունավետ դառնա։ Մուշեղ Իսախանյան, Վարչագան Պետրոսյան, Լուրեր։